Խաչենի բնակիչները նորացված կազմով ժամանած հյուրերին ընդունում են անփոփոխ տրամադրությամբ. Աղուհած երախտիքի խոսքեր, ինչպես ավակներից, այնպես էլ կրտսերներից, անցանոթների միջև մտերմության այդ զգացումը արդեն տարիների պատմություն ունի, սկսվում է ճիշտ այն ժամանակից, երբ SPF-ի կազմակերպությունը սկսեց այստեղ բարեգործական և զարգացման ծրագրեր իրականացնել, սկզբում աջակցում էին հասցեական կարիքավոր ընտանիքներին, իսկ հետո սկսեցին գերակշռել զարգացման ծրագրերը, առաջին քայլերը անասնապահության և մեղվաբուծության ոլորտում են արվել, հետո գյուղի ջրամատակարարման և ներքին բաշխիշ ցանցը կարգավորվեց, ընդհանուր շենք կառուցվեց մանկապարտեզի, մշակույթի տան, գրադարանի և բուժկետի համար, իսկ 2006 թվականին վերանորոգվեց գյուղի Սուրբ Ստեփանոս եկեղեցին, որտեղ այսօր հյուրերը մտան տեղի բնակիչներից ոչ պակաս երկյուղածությամբ։ Ֆրանսիացի հյուրերը առիթ ունեցան նաև աջակցության մեկ այլ ծրագրի արդյունքները տեսնել, խոսքը բարեկարգ մանկապարտեզի մասին է, շնորհակալական խոսքերը ավակներն ասացին, փոքրիկները քնացին։ Մեծ աճույքով են եկել և շատ հեռուչ են զգում իրանց Ֆրանսիայից, որովհետև նույն ձևով է լինում Ֆրանսիայում, նույն կերպ է կազմակերպված ամեն ինչը Ֆրանսիայում, ինչ որ էստեղ տեսնում են, նույն բաները կան Ֆրանսիայում, հարցնում են, հարցեր են տալիս նաև դասիրակներին, թե ինչ ձևով է կազմակերպվում գործը։Խաչենը գյուղտեխնիկա է ստացել, տրակտոր և կոմբայն, անասնապահության ոլորտում իրականացված ծրագրի արդյունքներից դժգոհ չեն, իսկ առաջիկա աշնանը արդեն պատրաստվում են համատեղ այգիներ հիմնել։ Նորայր Հովսեփյան, Արտավազդ Գրիգորյան, օր։